Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով Ռուսաստանի Դաշնությունում է։ Մոսկվայում նախատեսված է Փաշինյանի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Պուտին-Փաշինյան բանակցային ձևաչափը ենթադրում է զրույց եւ աշխատանքային ճաշ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում քննարկվել է հայկական կողմի համար կարևոր զեկույց, որովի թիվս այլ պահանջների Ադրբեջանին կոչ է արվել անհապաղ ետ վերադարձնել բոլոր հայ գերիներին։ Ազգային ժողովում ԵԽԽՎ-ում հայկական պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանը հայտնել է, որ հայկական կողմի համար երկրորդ հետաքրքրական զեկույցը վերաբերել է Ղարաբաղյան հակամարտության հումանիտար հետևանքներին։ Երևան այցը շատ հաջող էր, Վրաստանը կշարունակի իր ակտիվ դերը որպես միջնորդ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այս մասին Բաթումիում հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Այս Ղարիբաշվիլիի Երևանում քննարկման հիմնական թեմաներից էր համագործակցությունը տարածաշրջանային ձևաչափով։ Վրաստանն ակտիվորեն միջնորդի դեր կխաղա երկու հարևան երկրների միջև, ասել է նա։ ՀԿՑ-ում քրեական գործը հարուցվել քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով, այն վերաբերում է ՀՀ նախագահին սպասարկելու նպատակով տրամադրված ինքնաթիռի 2008-2017 թվականներին բարձրաստիճան պաշտոնյաներ անձանց կազմակերպմամբ շահագործված և առանց ծառայողական անհրաժեշտության պետական միջոցների հաշվին կատարած մի շարք չվերթների։ Վերահիշալ ժամանակահատվածում նշված ինքնաթիռը բազմաթիվ չվերթեր է իրականացրել դեպի Գերմանիայի Դաշնության Բադեն-Բադեն քաղաք, դրանց մի մասի դեպքում չվերթերը կազմակերպվել են սահմանված կարգի խախտմամբ առանց նախագահի աշխատակազմի նախապես ստացված գրավոր հայտերի։ Ընդդիմության կողմից որպես ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածու առաջադրված Արթուր Ղազինյանը 7-րդ անգամ չընտրվեց։ Նախկին փոխվարչապետ պատգամավոր Արմեն Գևորքյանի փաստաբան Լուսինե Սահակյանը որպես դատավորի գործողությունների դեմ բողոքի նշան լքեց նիստերի դահլիճը։ Դատավարությունն ավելի վաղ լքել էր Արմեն Գևորքյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը, ինքը Գևորքյանը այսօր դատարանին մեղադրեց կողմնակալ վերաբերմունքի մեջ։